Ինձ արթնացրեցին մի շատ վատ լուրով, որ պատերազմ է, լայնածավալ, լայնամասշտաբ պատերազմ Լեռնային Ղարաբաղի բոլոր ուղություններով, Լեռնային Ղարաբաղի շփման գծի բոլոր ուղություններով Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում է սկսել, որտեղ կիրառում է իր զինված ուժերի բոլոր միջոցները։ Դա 2020 թվականի սեպտեմբերի 27-ն էր։ Զանգերեյանում հասկանալու համար ինչ է կատարվում, ինչ է պետք անել, եւ արագ խմբակցության բոլոր պատգամավորներին հանձնարարեցի շատ արագ ներկայանալ խորհրդարան։ Աշխատակազմը զանգարում էր բոլոր պատգամավորների խմբակցության, որ բոլորը շատ արագ ներկայանան խորհրդարան։ Ես էլ պատրաստվեցի, որ շատ արագ գնամ դեպի ազգային ժողով։ Այդ պահին զանգ ստացա, չեմ հիշում ով էր, եւ ասացին, որ կառավարությունը հենց հիմա նիստ է գումարում եւ պետք է հայտարարեն ռազմական դրություն։ Ուզում եմ նախ ասել, որ ռազմական դրությունը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբևէ չի հայտարարվել։ Սա առաջին դեպքն է, որ Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն է հայտարարվում այդ օրենքի կիրառման իմաստով, այսինքն ռազմական դրության մասին օրենք, սահմանադրության համապատասխան նորմ, եւ սեպտեմբերի 27-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունը, կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն եւ ամբողջական զորահավաք։ Մենք մանրամասն կնայենք կառավարության այդ որոշումը։ Իսա նշանակում է, որ ռազմական դրության հայտարարման պահին ազգային ժողովը իրավունքի ուժով շատ արագ անմիջապես գումարում է խորհրդարանի նիստ, որի ժամանակ ազգային ժողովը կամ պետք է կառավարության կողմից հայտարարված ռազմական դրությունը չեղարկի, կամ ռազմական դրության որոշակի գործողություններ չեղարկի, կամ ըստ էության ընդունի դա իգիտություն եւ ռազմական դրությունը ամբողջությամբ սկսում է գործել։ Ըստ էության ռազմական դրությունը գործում է կառավարության հայտարարման պահից, այսինքն այն կարող է կասեցվել խորհրդարանի կողմից իրավունքի ուժով գումարված նիստի ժամանակ։ Դե բնականաբար բոլորը շտապում են խորհրդարան, այստեղ մի դրվակ կա, որ կուզենայի դրան անդրադառնալ, որ մինչև պատերազմի մեկնարկը այդ օրերին այդ եկող շաբաթների ընթացքում անընդհատ մամուլում տարբեր մարդիկ խոսում էին, որ պատերազմի վտանգ կա, պատերազմի վտանգ կա, շատ մոտ է պատերազմը եւ պետք է պետությունը պատրաստ լինի դրան։ Եվ հիշում եմ, որ Կարպիս Փաշոյանին էի զանգել օրեր առաջ, երևի սեպտեմբերի 23-22 կամ 23-24, եւ ասում էի, Կարպիս, արի մի տեղ նստենք եւ իրար հետ զրուցենք, տեսանկարանում անենք։ Այն ժամանակ մի հատ ֆորմատ ունենք, Bright Talks, եւ զրուցենք եւ մարդկանց տեղեկացնենք, որ պատերազմի վտանգը շատ մեծ է, եւ մեր վերլուծությունը ներկայացնենք, որովհետեւ ես ինքս այդպես էի կարծում, եւ Կարպիս Փաշոյան ինքը հոդվածներ էր գրում դրա մասին։ Նա ասաց, որ պետք է գնա Վարսավիրանոց, մազերը կտրի, եւ մյուս օրը ասեց, այսօր խառնեմ, արի մյուս օրը նկարահանենք, եւ դա արդեն այդ մյուս օրը հենց ես սկզբից երևի օրը սխալ ասեցի, այդ մյուս օրը հենց 27-ն էր, երբ որ լույսը բացվեց, ես արդեն սրճարանի այդ պայմանավորված եմ, որտեղ պետք է նստենք նկարահանենք, նկարահանողների հետ, թիմի հետ խոսացած, ամեն ինչ պայմանավորվել է, եւ լույսը բացվում է այդ վատ լուրով, որ պատերազմը սկսել է։ Զանգում եմ նաեւ Կարպիսին ու ասում եմ, տեսար, ինչ ճիշտ էինք կանխատեսել դու քո հոդվածներում, չգիտեմ, մենք մեր տարբեր հայտարարություններում խորհրդարանական, եւ չհասցրեցինք խոսել դրա մասին ավելի մանրամասն այն ֆորմատով, որ ուզում էինք խոսել։ Գալիս ենք խորհրդարան, խորհրդարանում անմիջապես մեկնարկում է ազգային ժողովի իրավունքի ուժով գումարված նիստը, եւ այդ նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյանը ունենում է իր հայտնի ելույթը, եւ այնտեղ այդ հայտնի հարցու պատասխան կա, ըստ էության մեկ ելույթ բացման խոսքով է վարչապետը խոսում, եւ մեկ ելույթ խոսում է արդեն ամփոփիչ ելույթ է ունենում։ Բացման խոսքի ելույթը որևէ մեկից դուր չեկավ, որովհետեւ նա խոսում էր պարտվելու մասին, որ եթե պարտվենք, որևէ պարագայում չպետք է ընդունենք, հիմա բառացի չեմ կարող մեջ բերել, ելույթը կա YouTube-ում, բոլորը կարող եք դիտել, եւ նա ասում էր, որ
ինչ էլ որ լինի, մենք չպետք է մեզ պարտված համարենք։ Հիշեցնում եմ, սա պատերազմի առաջին օրն է։ Եվ բոլորը զարմացել ենք այդ պահին, որ ինչու է վարչապետը պատերազմի առաջին պահին խոսում պարտության մասին։ Այսինքն այս զարմանքը բոլորս ունեինք, եւ այդ պահինից ինչ որ մարդիկ են գրում ու ասում են, որ մենք արդեն դիրքեր ենք կորցրել, եւ չգիտեմ, հրաման չունենք, որ գործողություններ կատարենք եւ մեր դիրքերը յետ վերադարձնենք, թե ինչ որ մի բան, նմանատիպ հակասական բազմաթիվ տեղեկություններ են գալիս։ Եվ ես որոշում եմ, որ վարչապետի այդ թևաթափ ելույթինի պատասխան այնպեսի ելույթ ունենան, որպես ընդդիմադիր խմբակցության ղեկավար, որ պետության տվյալ պահին գործադիր իշխանության ղեկավարին ուղերձ տամ, որ չպետք է հիմա պարտությունից խոսենք, որտեվ պատերազմը մեկնարկել է, պատերազմ է գնում այս պահին։ Նաև վարչապետի ելույթում շատ շարքվող մի հատված կա, երբ որ նա դիմում է խորհրդարանին ու ասում է. «Համաձայնեք, համաձայնեք Լեռնային Ղարաբաղը լինի ինքնավար մարզ, 7 շրջանները հանձնենք»։ Այսինքն այդ ելույթի մասն էլ կա, իման, չեմ ուզում բառացիորեն անդրադառնամ դրան, այսինքն համաձայն եք այն զիջումներին, ինչի մասին խոսվում է եւ այլն եւ այլն, եւ խորհրդարանում բոլորս մեր տեղից նստած, բոլորն ասում են ոչ, եւ սա շատ է շահարկվել, որ վարչապետն եկավ ձեզ առաջարկեց, ինչի դուք ասեցիք ոչ, դուք ասեցիք ոչ, ըհը, դուք պատերազմի հրձիկներ եք, բա չպետք է նման բան ասեք, բա ոնց ասեցիք ոչ։ Այս դրվագները մի քանի անգամ բացահայտել, խոսել ենք, բան, բայց շատ կարևոր է մի հատ հիմա հանգիստ այս հարցերին անդրադառնալ, էլի, որովհետև դրա մեջ ինչ-որ աբսուրդի հատվածներ կան, որ պետք է մեր ժողովուրդը իմանա, վերջապես հասկանա, թե ինչ է տեղի ունեցել այդ օրը եւ ինչ է նշանակում այդ հայտարարությունը։ Նախ առաջին հարցը ես եմ գրանցվել, որքանով որ հիշում եմ, եւ իմ հարցը հետեւյալի մասին էր, որ պարոն վարչապետ մինչև հիմա Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես անկախ պետություն, չնայած մեր հարաբերությունները միջպետական վարկ ենք տալիս, չգիտեմ, բոլոր հարաբերություններում մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղը որպես պետություն, բայց որպես այդպեսին ճանաչում չկա։ Եվ մենք գիտենք, որ եղել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, միշտ հորդորներ, որ հանկարծ նման բան չանեք, դա նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ է եղել։ Եվ բոլորս եղել ենք այն գծի մեջ, որ չպետք է նման բան անենք, չպետք է ճանաչենք, ինչու, որովհետև եթե ճանաչենք, պատերազմ կսկսվի։ Լայնամասշտաբ պատերազմ կսկսվի, եթե ճանաչենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Մի քանի անգամ խորհրդանում նախաձեռնությունը աղել, եթե չեմ սխալվում, Զարուի Փոստանջանի կողմից, եւ միշտ ասել ենք, որ չի կարելի ճանաչել, հիմա բանակցություններ են ընթանում։ Եվ այդ օրը ես այդ առաջի հարցը տվեցի, ինչու՞, ես ասում եմ, պարոն վարչապետ, իսկ մենք միշտ խուսափել ենք ճանաչել, որովհետեւ լայնամասշտաբ պատերազմ կլիներ, եթե եւ բանակցային գործընթացը կտապալվեր։ Արդյոք հիմա պահը չի, որ ճանաչենք։ Եվ նա ասում է, որ այո, դա պետք է հիմա շատ դուրս քննարկենք, դա հիմա պետք է սեղանի վրա լինի, շատ կարևոր հարց է, շատ կարևոր է, եւ դա էլ կա, կարող եք YouTube-ում նայել այդ հարցու պատասխանը, այսինքն առաջին հարցը լինում է հենց նրա մասին, որ մենք մեր զինանոցում ունենք Լեռնային Ղարաբաղի ճանաչման, ոնց ասեմ, այդ գործիքակազմը, այդ զենքը։ Եթե հիշում եք 16 թվականի պատերազմից հետո ռազմաքաղաքական դաշին կնքելու մասին հանրապետականները լուրեր էին շրջանառում, որ կա նման նախագիծ, եւ Սերժ Սարգսյանը հնարավոր է դա դնի շրջանառության մեջ, եւ մենք խորհրդանում դա վավերացնենք, այսինքն կնքվի Ղարաբաղի հետ, Լեռնային Ղարաբաղի հանրապետության հետ նման փաստաթուղթ, եւ խորհրդանը վավերացնի։ Դա չի եղել 16 թվականին։ Դա ուղղակի խոսացվեց, որ ա եթե Ադրբեջան իրան նորմալ չփահի եւ այլն եւ այլն, մենք սա կանենք։ Սա էլ է քննարկման առարկա, բայց դա տեղի չի ունեցել։ 2 տարի հետո լինում է Թավշյաոչ բռնի հեղափոխություն, նոր իշխանություն է գալիս, այլ հարաբերություններ են ձևավորվում Լեռնային Ղարաբաղի հետ, Լեռնային Ղարաբաղի ֆինանսական, ռազմատեխնիկական աջակցության իմաստով, հիշում եք, որ ԼՂ-ի իշխանությունը անդադար պնդում էր, որ ինչ ուզել են կառավարությունը տվել է, անգամ դիրքերում ջուր չկար, ջուր է քաշվել, նմանատիպ բաներ է, դա խոսացվել է, մենք դրա մասին հիշում ենք, գիտենք, բայց ինչ եմ ուզում ասել, որ այս ճանաչել չճանաչել, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չենք ճանաչել, ճանաչենք, չենք ճանաչել, այդ հարցը այդ նիստին քննարկվել է, այդ հարցը ես բարձրացրել եմ, եւ կա հստակ վարչապետի պատասխանը, որ սա շատ կարեւոր հարց է, սա պետքա հիմա լինի սեղանի վրա, եւ սա մենք պետքա հաշվի առնենք այս հարցի քննարկումը։ Հետ գալով այն մասին, որ ռազմական դրություն է հայտարարվում, ուզում եմ այդտեղ ասել, որ կառավարությունը ռազմական դրություն հայտարարում է որևէ մեկի հետ չքննարկելով, այսինքն խորհրդարանական ուժերի հետ ոչ մի բան չի քննարկում կառավարությունը ռազմական դրության մասին,
որոշումը ընդունվել է կառավարությունում, միգուցե միանձնյա է ընդունել վարչապետը, կամ ես որքանով որ հիշում եմ վաղարշակարությունյանը վարչապետի խորհրդականները ժամանակ եւ նա ասում էր, որ ես եմ հորդորել, որ ընդունի նման որոշում, սա շատ կարեւոր որոշում էր, մեր ամբողջ ներուժը կենտրոնացնում ենք գործընթացի վրա, եւ եթե դուք կարդաք ռազմական դրության մասին կառավարության որոշումը, գիտեք, բազմաթիվ հարցեր կարող է հիմա առաջանալ post factum, որովհետեւ եթե հիմա օրինակ ես այդ հատվածը բացել եմ կարդամ, ինչ է ասվում. Հաշվի առնելով 20 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան Ադրբեջանի Հանրապետության զինված ստորաբաժանումների կողմից Արցախի Հանրապետության ուղղությամբ սկսված ռազմական գործողությունները, այդ թվում հրետանային միջոցների, օդուժի, ներառյալ օնոթաչու թռչող սարքերի, զրահատեխնիկայի կիրառում, որոնց արդյունքում թիրախորվել են նաև խորը թիկունքում տեղակայված բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը եւ այնտեղ բնակվող խաղաղ բնակչությունը, հիմքը ընդունել, որ Հայաստանի Հանրապետությունը հանձնանում է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, հիմքը ընդունել այն, որ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ձեռնարկած գործողությունների արդյունքում առկա է Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման եւ Հայաստանի Հանրապետության տասք ներխուժելու անմիջական վտանգ, ինչը սպառնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անվտանգությանը եւ հայտարարում է ռազմական դրություն։ Երկարատեքստ է, բայց տեսեք, այստեղ ամբողջությամբ այնպես է նկարագրված, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության կողմից ճանաչված պետություն է, եւ մենք ունենք հստակ անվտանգային պարտավորություններ այս ռազմական դրության մասին հայտարարությամբ, եւ ես կարծում եմ մենք էլի պետք է բոլոր գործողություններն անենք, բայց ռազմական դրություն, ես կարծում եմ, մենք չպետք է հայտարարենք, որովհետեւ դրանով մենք ըստ էության Հայաստանի Հանրապետությանը դարձնում ենք անմիջականորեն պատերազմի կողմ, նաև իրավաբանորեն, Դասեք նախկինում տարբեր դրվագներ եղել են պատերազմական, բայց Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն չի հայտարարվել։ Այսինքն այս հատված, այս հանգամանքը ռազմական դրության հայտարարման մասին շատ վիճելի է, եւ սա առանձին կարծում եմ քննարկման նյութ է թե իրավաբանների, թե ռազմական փորձագետների կողմից։ Բայց այն չեմ ուզում շեշտել, որ ռազմական դրություն է հայտարարում կառավարությունը, ամբողջական զորահավաք, եւ դա ունի իր հստակ գործողությունները, ուրեմն եթե չեմ սխալվում, մինչև 55 տարեկան քաղաքացիների մոբիլիզացիայի մասին է ամբողջական զորահավաքի մասին հայտարարությունը, եւ հիմա եթե ամբողջական էլ չի, կիսը ամբողջական լինի, էական է, այստեղ դա չի, այս դետալների վրա այդքան հիմա կենտրոնանալու կարիք չեմ տեսնում, բայց հանգամանքը հետեւյալն է. կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն, ամբողջական զորահավաք, ամբողջ երկրի մոբիլիզացիա, ռազմական դրությունից բխող գործողությունների ցանկ է հաստատվում, եւ գալիս են խորհրդան ու ասում են, համաձայն եք, որ գնանք եւ զիջումների գնանք Ադրբեջանի հետ, եւ խորհրդանականներն ասում են ոչ, այսինքն դա արդյոք այդ պահն է, այդ պահը, որ գան խորհրդարան, երբ որ պատերազմ է գնում, մեր զինվորները հենց հիմա պատերազմի մեջ են, արդեն զոհեր ունենք բազմաթիվ, դիրքեր են կորցել, հենց այդ պահին գնում է պատերազմ, եւ գալ խորհրդան ու ասել, արդյոք չեք կարծում, որ բան անենք, պետքա մենք քննարկենք բան զիջումները, քննարկենք ինքնավար մարզ, Լեռնային Ղարաբաղը կարելն էլ ինքնավար մարզ, թե ոչ, երբ որ կառավարության որոշման մեջ գրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա լայնամասշտաբ հարձակում է տեղի ունեցել, այդ որոշումը եկերա խորհրդարան։ Պատկերացնու՞մ եք, այդ պահին միտք կա գլխիդ մեջ, որ դու պետք է կանես քո զինվորների թիկունքին։ Պատերազմ է, ամեն ինչ պետք է անես հաղթանակի համար։ Խորհրդարանում բոլորի միտքը դա եղել։ Զիջումների գնալ, կոմպրոմիսների գնալ, բան, այդ հատվածը դա բանակցային գործընթացի հատվածը, եւ այդ հատվածը արդեն այդ պահին սպառված էր։ Ինչու, որովհետեւ բանակցային գործընթացը արդեն գոյություն չուներ, տապալված էր ամբողջությամբ, եւ այդ տապալելուց հետո գալ խորհրդարան ու ասել, համաձայն եք դուք խորհրդարանականներ, այս պատերազմը կարող չլիներ, դուք համաձայն եք, այսինքն այդ հարցը, գիտեք, ինչ ձևի հարց է, շանտաժային հարց է, էլի, որ ինչ որ մեկը ասի համաձայն, ասեն, «Ա, դու Ադրբեջանի կողմից ես, ուրեմն, ա, դու թուրքերի շահերն ես ծառայում»։ Պատերազմ է սկսվել։
Այդ պահին են հարցնում համաձայն եք թե համաձայն չեք։ Դեպի բոլոր խորհրդական խորհրդանականների ռեակցիան ինձ համար շատ բնական է, որ ասել են ոչ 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 ոչ, այդ արձագանքները, այդ ձայները լսվում են։ Եվ այդ երույթի ընթացքում մի հատ ուղակի sense հրետորական հարց է տալիս վարչապետը։ Եվ ես երույթ եմ ունենում, ասում եմ դուք չպետք է հիմա պարտությունից խոսեք։ Դուք եք գլխավոր գերագույն հրամանատարը։ Միտքս ենա որ ոչ թե իրավաբանորեն եմ ես դա ասում գերագույն հրամանատար, որտեղ իրավաբանորեն այդպես չի։ Պետք է պատերազմ հայտարարի, որ համարվի գլխավոր գերագույն հրամանատար, այսինքն իրավաբանորեն գլխավոր գերագույն հրամանատարը համարվում է պաշտպանության նախարարը։ Այստեղ էլ մեր համանդրության հետ կապված վիճելի հարցեր կան բազմաթիվ, բայց ամեն դեպքում ասում եմ դուք եք հրամանատարը, տվեք հրամաններ, ոչ թե եկեք խոսեք պարտությունից։ Էսա եղիլ։ Եվ ինձ ասում են՝ «Բա դու ինչի՞ ասեցիր հրամաններ տվեք, առաջ գնանք»։ Որտեւ դիրքեր էին կորցել, առաջ գնալ դրա մասին էր։ Ասենք, չենք բնականա, չոր չենք ասում գնանք Բաքուն գրավենք։ Որտեւ այդ պահին բոլորը զանգում էին եւ գրում էին, որ մենք ստրատեգիական դիրքեր ենք կորցել, եւ եթե դրանք արագ չվերականգնվեն, ճակատը փլուզվում է։ Ճակատն ամբողջությամբ փլուզվում է, ինչը նշանակում է այն, ինչ որ տեղի ունեցել հետո, դրանից հետո։ Բայց հիշեցնում եմ ձեզ, խոսքը գնում է պատերազմի առաջին օրվա սեպտեմբերի 27-ի առավոտվա մասին։ Այսինքն կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն, գալի խորհրդարան, ասում են՝ ի՞նչ կարծիք եք, բանը, սիրելի խորհրդարանականներ, բան անենք, զիջումների գնանք։ Այս պատերազմը կարա չլիներ, եթե զիջումների գնայինք։ Եկ գնայինք զիջումների, գայք հարցնեիք, ասեիք զիջումների գնանք, մինչև պատերազմը սկսվել է։ Այստեղ շատ կարևոր մի դրվագ եմ ուզում բացահայտեմ, նաև նրա հետ կապված, որ եթե հիշում եք, ես խորհրդանում իմ աշխատասենյակ եմ հրավիրում արտաքին գործերի նախարարին մայիսի 7-ն էր, մայիսի 6-ին, եթե չեմ սխալվում, եւ հարցնում եմ նախկինները ընդդիմությունը այդ պահին եղած նաև արտախորհրդանական ընդդիմությունը հայտարարում է, որ Փաշինյանը հողեր է հանձնել։ Այդ պատմությունը անդադար կա, նրանք ունեն իրենց մեղքը, որ անդադար ասում էին՝ նա եկել է հողերը տա, եկել է հողերը տա, եկել է հողերը տա, եկել է հողերը տա, ասում է՝ այս հողերը չեմ տալիս, չեմ տալիս, չեմ տալիս, ու ավելի է դառնում ապա կառուցողական այդ ամբողջ քարոշության արդյունքում, որի արդյունքում Տոնոյանը գնում է Նյու Յորք Սուբարթան եկեղեցում հայամանքի հետ հանդիպման ժամանակ, ասում է՝ ասես ձերքն ոնց որ ասես ասում, նոր պատերազմ, նոր տարածքներ, սա է, կոնցեպտը փոխել ենք, բան։ Հետո վարչապետին Երաբլուրում ասում են՝ ձեր ՊՆ նախարարը նման բան է ասել, վարչապետը տեսնում է, որ դա շատ PR, մեծ PR-ված բան է, որտեղ բոլորը աշտամունքի առարկա են դարձել Դավիթ Տոնյանին այդ հայտարարության համար, նա ասում է՝ եթե նա այդպես չասեր, նա չէր լինի ՊՆ նախարար, թե զնան կհերացնեի ՊՆ նախարարի պաշտոնից, ճիշտ է արել։ Այսինքն այդ բառացիորեն չեմ մեջ բերում, բայց վարչապետը տեսնում է, որ այդ հայտարարությունը Տոնյանն արել է, փոխանակասի դու ով ես, որ պատերազմի կոնցեպտ փոխես, որ նոր պատերազմ լինի, նոր տարածքներ են գրավելու, որ ինչ ես նման հայտարարություն անում, ասում ինքը իր վրա է վերցնում, ինքը իր վրա է վերցնում։ Այդտեղ կա, ասենք, Վանեցյանի մի հատ այցի պատմություն, որ այցելում է 7 շրջանների տարածքներ, հիմա կոնկրետ հիմա չեմ հիշում, բայց այդտեղ ասում է, որ պետք է վերաբնակեցնենք։ Բանակցային գործընթացում այդտեղ էլ է մեծ ժողովրդի ասած բանը, դուգա տալիս, շատ լուրջ արձագանքներ են լինում։ Դրա մասին կարող է պատմել գործող, այդ ժամանակվա գործող արտգործնախարար Զորապ Նացականյանը, բայց այնքան քաոտիկ իշխանություն է եղել, որ Տոնոյանը իր հերթին է մի բան ասել, Վանեցյանը իր հերթին է մի բան ասել, եւ որևէ մեկը չի մտածել, էլի, որ լավ բա դուք անվտանգության պետ, ազգային անվտանգության պետ, պաշտպանության նախարար, վարչապետ, դուք բանակի կարողությունների մասին ամենալավը պետք է իմանաք։ Բայց դուք չգիտեք մենք ինչ հնարավորություններ ունենք, դուք չգիտեք, որ մենք չենք կարող նման բաներ խոսել, դուք չգիտեք, որ դրա խոսելուց հետո ինչեր կարող է մեզ հետ տեղի ունենալ։ Եվ ես միշտ այդ օրինակը բերել եմ, որ սեպտեմբերի 25-ի կառավարության նիստում վարչապետը նիստը բացում է եւ ասում է Հայաստանի Հանրապետության հետ ռազմական ուժով կամ զինված ուժով ոչ ոք չի կարող խոսել։ Եվ ես միշտ այդ օրինակը բերում, ասեմ, լավ, դու Սի Ցինպինն ես, Դոնալդ Տրամփն ես, Պուտինն ես, ով ենք մենք, այդ ի՞նչ բանակ ունենք, ատոմային գերտերություն ենք, այդ ի՞նչ հայտարություններ ենք անում։ Պարզ է, սա Հուլիսյան այդ մարտերից հետո այս հայտարությունն արվում, որ մենք ամենամարտունակ բանակն ենք, մենք ամենահզորն ենք, մենք, չգիտեմ, վերջն ենք, այդ մի դիրք վերցնելու այդ պատմության այդ ոգևորության, այդ
մարտական խաչեր տալու բան, այդ պատմությունից հետո է, այսինքն այդ էմոցիոնալ բանը, որ մենք աշխարհին հզոր բանակ ունենք, այսինքն մենք ոչ միայն հեղափոխություն ենք արել, մերժել ենք այս թալանչիների գողավազակների ռեժիմը, այլ նաև մենք պատերազմներ կարող ենք հաղթել։ Այդ էֆորիայի բանի այդ ժամանակներն էր։ Այսինքն ես էստեղ ինչ չեմ սա ասում, որ մենք այս դրվագների մասին պետք է հանգիստ խոսանք։ Տեսեք, քննիչ հանձնաժողով աշխատել, բան հազար ու մի բան են արել։ Չկա այս հարցերի վերաբերյալ անդրադարձ չկա։ Սանք չեն խոսացվել։ Հիմա ես բացել եմ իմ քննիչ հանձնաժողովը, սա քննիչ հանձնաժողովն է հիմա։ Քննում ենք։ Հիմա գոնե այն ինչ որ ես տեսել եմ, ես էսի պատմում եմ։ Տեսել եմ, լսել եմ, կարդացել եմ, ներկա եմ գտնվել, հարցրել եմ։ Եվ հերթով դրվագ, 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 դրվագ մենք կգնանք առաջ, այսինքն մենք էս դրվագներով կներկայացնենք, թե ինչեր են եղել, բնականաբար կանդրադառնանք անվտանգության խորհրդի նիստերին, բնականաբար կանդրադառնանք Լեռնային Ղարաբաղ այցին, ես մի չգիտեմ, ես եթերի մեջ կտեղավորվենք թե ոչ, բայց դրան էլ կանդրադառնանք, եւ այդ այցը շատ կարեւոր է, այդ այցի պատմությունը շատ կարեւոր է։ Լավ, առաջին օրվա, պատերազմի առաջին օրվա արձանագրում ենք մի քանի հանգամանքներ։ Կառավարությունը առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ինչ այդ սահմանադրություն օրենքը գործում են, հայտարարում է ռազմական դրություն, գալիս է խորհրդարան, սկսից խոսում է պարտության մասին, որ մենք չպետք է ընդունենք մեր պարտությունը, եթե պարտվենք, հետո երբ որ պատգամավորները դուխ տվող ելույթներն ունեն, այդ թվում ես ընդունում եմ, այո, ես այդպես եմ համարել իմ դերը, որ պետք է ես հիմա կանգնեմ եւ պետության, այսինքն մեր բոլոր տարաձայնությունը պետք է մի կողմ դնենք եւ կանգնենք մեր յուրաքանչյուրի մեր խրամատում։ Այդ ելույթներից հետո վարչապետը արդեն ամփոփի ելույթում ավելի լավ ելույթ ա ունենում, արդեն եւ սկսում են պատերազմի փորձում են սկսել կառավարել պատերազմը, այսինքն առաջին էմոցիաները, ռեակցիաները ես այստեղ հնարավորինս փորձում եմ ներկայացնել, թե ինչեր ենք լուսադեմին ստանում, որ դիրքեր ենք կորցրել, զոհեր ունենք բազմաթիվ, կորցնում ենք եւ նորմալ կառավարում չկա, հրաման չկա, այս չկա, այն չկա, եւ ես չէի կարող ամբիոնից ասել, որ հրամաններ չկան։ Ասեմ, պարոն վարչապետ, պարտությունից մի խոսացեք, հրաման տվեք գնալ առաջ, էսա ձեր գործը էս պահին։ Եվ այդ առաջը ասում եմ, դա բնական Բաքվի մասին չէր, էլ կամ չեմ Եվլախը գրավելու մասին չէր, էլ այդ եղած ռազմական դիրքերը վերականգնելու, որտեղ եթե կրկնում եմ, չի վերականգնում, ճակատը պայթում է եւ չի վերականգնվել եւ ճակատը պայթել է։ Եվ այդ դոմինոյի էֆեկտով ամբողջությամբ փլուզվեք, քանդվեք, կործանվել է, ինչի արդեն բոլորս գիտենք։ Ուրեմն ես առաջարկում եմ ազգային ժողովի նախագահին եմ զանգում նիստից հետո Արադ Միրզոյանին եւ ասում եմ, առաջարկում եմ ազգային ժողովի ղեկավարությամբ, ղեկավարության մեջ մտնում են ազգային ժողովի խորհրդի անդամները, որտեղ ԱԺ-ի նախագահն է, խմբակցության ղեկավարներն են, հանձնաժողովների նախագահներն են, պաշտական գնալ Լեռնային Ղարաբաղ եւ տեսնել տեղում ինչ են կանում, էլի այնտեղ լինել, եւ նա ինձ ասում է, որ սպասի, մի հատ հասկանանք, քննարկենք։ Այդ ընթացքում նախագիծ աբերվում այլ ուժերի կողմից, հայտարարվում, որ այս շրջան արեք նախագիծ Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին, նման խոսակցություններ են գնում, բան, բայց այդ ամսի 27-ի օրվա լուրերը բոլորը վատն են, չնայած արդեն սկսվում է պետական քարոշությունը, որ մենք հաղթում ենք 28-ի լուրերն էլ չեն հուսադրող, բայց ինքս էլ բոլորս ուզում ենք հավատանք, որ հաղթում ենք, 29-ը նույնը, եւ 30-ի առավոտյան ազգային ժողովի նախագահ կապվում է ինձ հետ եւ ասում է, որ նայ, ես գնում եմ Լեռնային Ղարաբաղ, եւ եթե ուզում ես գաս, քո սեփական պատասխանատվությամբ, այսինքն պարտադրանք չկա, բայց Միրզանին ասում եմ, որ բայց ես եմ առաջարկել գնանք, այսինքն ինչ անշակում իմ պատասխանատվությամբ, բնականաբար հասկանալի ասած է, որ կա զով ենք այնտեղ, ինչ պատասխանության հարց է, որևէ հարց չկա, գնում ենք միանշանակ, եւ ասում եմ, որ շատ փոքր կազմով ենք փորձելու գնանք, որ այդ ինչ որ երկար կալոնաներ չունենանք, բաներ չունենանք, բան, եւ ես մեր պատգամավորներից Հարություն Բաբայանին եմ ասում, եւ ես եւ Հարություն Բաբայանը միանում ենք ազգային ժողովի նախագահին եւ միասին մեկնում ենք Ստեփանակերտ։ Ամբողջ ճանապարհին գնալուց, որքան ճանապարհ գնում էինք, այնքան տրամադրություններս անկումային էին դառնում, որտեղ ամբողջ ճանապարհին տեսնում էինք
շտապօգնություններ, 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 որոնք մեծ արագությամբ սլանում էին դեպի Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքների հիվանդանոցներ։ Եվ հասկանում էինք, որ պատերազմի ինտենսիվությունը շատ մեծ է։ Չեմ ուզում անդրադառնալ այդ պայն եղած լուրերին, թե ինչ լուրեր էր տրվում մամուլում։ Եվ մենք գնում ենք, հասնում ենք Արցախ, Ստեփանակերտ, մեզ դիմավորում են, եւ այդ պահին ուզում եմ հիշեցնել, որ Լեռնային Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանը իր հայտնի մարտակոչն է հնչեցնում, որ բոլորին կոչ է անում գալ միանալ, այսինքն այդ առավոտ էր, եւ ոնց որ համընկնում է, որ գնում ենք այնտեղ, եւ մենք էլ ենք, այսինքն Արայիկ Հարությունյանի մարտակոչով ենք նաեւ գնում։ Եվ հասնում ենք տեղ եւ այնտեղ իմանում ենք, որ նա շենքի վրայից դրոշը իջացել, իր հետ տարել է, այդ խոսակցություններն էլ կան, հասկանալ ինչի համար, ինչի է իջացել տարել։ Եվ ազգային ժողովի բունկեր ենք մտնում, ազգային ժողովի նախագահը դիմավորում է մեզ, բոլոր պատգամավորներն ընտեղ են, տարբեր պաշտոնյաններ, զինվորականներ, տվյալ պահին պատերազմի դաշտից հետ եկած մարդիկ, փոխարինվող մարդիկ, հիշեցնում եմ, պատերազմի 3-րդ օրն է, պատերազմի 3-րդ օրն է, եւ ասում ենք մարդկային, էլի մարդկային իմաստով, մենք Արայիկ Հարությունյանը կոչ է արել նաեւ, որպես պաշտոնյաներ չենք բնականաբար ընտեղ խոսում։ Այդտեղ Արադ Միրզյանը գնում է նյուս բունկեր, որտեղ ես երբևէ չեմ եղել, որտեղից հենց պատերազմն է ղեկավարվում, ազգային ժողովի բունկերից, մենք ազգային ժողովի բունկերում էինք, հետո ազգային ժողովի առաջ, ազգային ժողովի տարածքում, այդ Ստեփանակերտի հրապարակում կանգնած այդ պահերին, ռմբակոծություններից առաջ տագնապի ձայնը լսվում էր, մենք այդ պահին ենք իջնում բունկեր, եւ ամենացնցողն այն էր, որ այդ 3-րդ օրը պատերազմի, ում որ տեսնում էինք, ասում էին, բա ինչ կա, ինչի՞ եք եկել, ասում էինք, դե եկել ենք, այսինքն այդ առաջի բանն եմ ուզում պատմել, գնացինք, ասացինք, զենք տվեք, մեզ զենք տվեք, միանում ենք ձեզ բոլորիդ, բա ինչի՞ համար, ինչ զենք, ինչ բան, ինչ, ասում ենք, Լեռնային Ղարաբաղի նախագահը հայտարել է, որ բոլորը միանան, բոլորը միացեք, ու այդ պահից սկսած սկսվում է ինձ համար մի փուլ, որ անհասկացվածության բանա սկսվում մոտս, որտեվ այդ հաղթում ենք այդ ֆոնն է, ինչ-որ ոգևորություն կա, բան կա, եւ ում տեսնում եմ, ասում են, այ ախպեր, ինձ զենք, ուր եք եկել, դուք կարևոր մարդիկ եք, հետ գնացեք, Փաշինյանին համոզեք, զանգի Վլադիմիր Պուտինին, այս պատերազմը կանգնացրեք, արագացրեք, մի մնացեք ստեղ, դուք ստեղ անելու բան չունեք, մենք ստեղ մի հոգի ավել, երկու հոգի պակաս ավտոմատով մարդ պետք չի, որևէ ավտոմատով մարդ չի կարող փոխել այն ինչ որ հիմա տեղի ունենում, ասում եմ, ո՞նց, ես ի՞նչ եք ասում, ո՞նց կարող է նման բան լինի, ու չեմ հասկանում, հերթով հանդիպում եմ բոլորին, տարբեր մարդկանց, այդ ընթացքում հատկանշական պայր կա, որ ասենք, ինչ-որ մարդիկ կան ախրանիկներով Ստեփանակերտի հրապարակում քայլում են, ասես դուրս դեմքերով ես կոմենկոմ են գնում բան, պաշտոնյաներ, բաներ, պատկերացրու՞մ եք, ռմբակոծման բանա, տագնապ, ինչ-որ մեկ ախրանիկով գնում է, մտածում որ ռակետ են գնի, իր ախրանիկ իրան փրկելու է, էլի, Եվ այդ ամբողջ այդ աբսուրդն եմ նայում, տեսնում, բան, բազմաթիվ մարդկանց եմ հանդիպում, բացի Արայիկ Հարությունյանից եւ բնականաբար գործող պաշտպանության բանակի իրավանատարից, բազմաթիվ զինվորականներ եւ քաղաքական գործիչներ եմ հանդիպել այնտեղ, Լեռնային Ղարաբաղի, բոլորը միաբերան ինձ ասել են, որ հետ գնացեք արագ եւ ամեն ինչ արեք, պատերազմը կանգնի։ Ու ինձ մոտ հարց առաջացած, որ լավ, բոլոր են մարդիկ, ովքեր պարտավոր են հաղթել, բոլոր են մարդիկ, ովքեր կոչված են այդ պատերազմում հաղթանակ ապահովել, ինչի մասին խոսել են 30 տարի, ինչին բոլորիս տրամադրել են 30 տարի, բոլոր այդ մարդիկ ասում են, ես կարիվը պետք է շատ արագ կանգնացնել, շատ արագ ես գրիվը պետք է կանգնի, ինքը ձև չկա այստեղ, ոչ մի տարբերակ չկա, գնացեք ես գրիվը կանգնացրեք։ Եվ այդ
բանն այդ ինչ որ تنس իմ մոտ խզումը առաջանում իրականության իմ պատկերացումների իմ իմացած բաների հետ կապված մի դրվակ էս եթերից դուրս մնաց էս հիմա արագ ասեմ ու էս եթեր էս մասով կավարտեմ հետ եմ գնում ենք էդին որ ասում եմ որ մայիսի 7-ին հրավիրում եմ արտգործնախարարին որ նախկինեն ասում էին հողերը տալիս ա հողերը տալիս ա հողերը տալիս ա կանչում եմ ասում եմ պարոն Մնացականյան ինչ կա ինչ փաստաթուղթա դրված Սևանին հետո ապարզվում ես այդ բանը չեմ անում այդ բանից չի լասվում նորմալ այդ ոչինչ չի ասվում նման բան որ Մնացականյանն ասում է որ մենք փորձում ենք վերաֆորմատավորել կոնցեպտը փոխել բանակցությունների մենք տասկներ չենք քննարկում քննարկում ենք անվտանգություն կարգավիճակ այս հարցերը մենք վերաֆորմատավորում ենք այս բանակցություններում այս ամեն ինչը եւ ասում եմ այսինքն հողեր հանձնելու թեմա ասում եմ բացառվածա չկա նման բան ասում ես որ ասում են նախկինները բան նախկինները ինչ էին ասում նախկինները գիտեին որ կա Լավրովի պլան որը իրենք մերժել են որից հետո եղել է հեղափոխություն երկար տարիներ մերժել են հետո եղել է հեղափոխությունը Եվ եկել է Փաշինյանը։ Եվ գիտեին, որ այդ նույն պլանը առաջարկվելու է Փաշինյանին։ Հետևաբար պետք է ինչ ասել, ասել, որ նա եկել է հողերը տա։ Փոխանակ ասեին, որ մենք աջակցում ենք քեզ գնա բանակցությունների միջոցով այդ պլանը իրականացրու, որպեսզի պատերազմ չլինի եւ խաղաղ կարգավորման լուծում գտնենք։ Հիմա պարզավեն Փաշինյանը եւ միջնորդներն ասում են, մեկը չեր լինի, մեկը չեր, չեն կարող մարդկանց համոզել, ոչ ոք պատրաստ չէր զիջումներին բան, դա դայմայական չի քննարկել, որովհետեւ դուք չեք փորձել դա անել։ Դրա փորձը չի իրականացվել։ Եղել է լեգիտիմ իշխանություն, ֆուլ ֆունդամենտալ ժողովրդական վստահություն ունեցող իշխանություն, որը կարող փորձեր, բայց չի փորձել ավելի ռազմատենչ դարձել, քան որևէ նախկին մեղած իշխանություն։ Ավելի ռազմատենչ իր հայտարարություններով, իր պահվածքով։ Ես Տոնանյանի հայտարարության անդրադարձա, Փաշինյանի հայտարարության անդրադարձա, Հուլիսյան այդ հերոսական մարտեր, որ Փաշինյանը դա վերնագրել էր, Հուլիսյան հերոսական մարտեր։ Դրան անդրադարձա։ Այսինքն այդ մեղադրանքն է եղել, որ հողերը տալիս եք եւ իշխանությունը գործող իշխանությունը մղել են անկյուն, ուղղել են մղել դրանով, նայել ասում են հողերը չեմ տալիս, չեմ տալու, պետք է լինի բաներ ավել եմ գրավելու Տոնյանի հայտարարությունով։ Այնտեղ ես սկսում եմ բանակցությունները իմ զրոական կետից, այդ ցախ հայտարարությունները կան դա քննադատված է, քննարկված է, չգիտեմ, իմաստ չեմ տենում դրանց անդրադառնալ։ Ուրեմն ամսի 7-ին ինձ հավաստիացնում է, որ որևէ բան չենք հանձնում, որևէ բան չենք անում։ Զորաբ Մնացականյանը։ Իսկ ամսի 8-ին հրավիրում են վարչապետ Փաշինյանին, ելի իմ աշխատասենյակ, որտեղ նույն խոսակցությունը նրա հետ ալինում, նա էլ ասում, որ որևէ բան չկա, ոնց գիտես, տենց հա, եւ ոչ մի բան, ոչ մի հող տվող չկա, ոչ մի բան չկա։ Ինչի ասա կարևոր, որովհետև դուս են գալիս։ Փաշինյանին ասում են, ինչի երեկի աս մեջ սուրճ ենք խմում ու գնում ա։ Մեկնաբանություն չի տալիս։ Մեզ լրագրողները ինձ ես միշտ լրագրողների հետ բաց աշխատել եմ։ Ասում են, ասա, ինչ ինչ է խոսում։ Բան ասում եմ, խոսում ենք ընդհանուր իրավիճակից, մարտահրավերներից եւ այն ինչ որ խորհրդանական ընդդիմությունը արտախորհրդանական ընդդիմությունը շահարկում են շահարկումները, որ կան Լեռնային Ղարաբաղի հետ կապված։ Ասում են մտահոգություն, ասում են մտահոգությունները փառատվեցին։ Եվ խոսքը ինչի մասին է, որ այդ որ ասում եք հողերը տալիս ա, տալիս ա, տալիս ա, այս մարդիկ ասում են հող չենք տալիս։ Այսքան բան։ Էս ա ել։ Այդ մի դրվագը ոնց որ այդ դեպքերը թվարկելով գնում էի եւ այդ մի դրվագը բաց թողեցի։ Այսինքն մենք նաեւ այդ խոսակցությունը ունեցել ենք եւ իշխանությունը ուզում եմ ցույց տալ, մենք բոլորս հասկանանք, թե ինչ գծի մեջ ենք եղել։ Եղել է արտախորհրդանական ընդդիմություն, որը անգիր իմացել է նախկին իշխանությունը, անգիր իմացել է ինչ փուլում է հանձնել իշխանությունը, ինչ է սպասվում այդ իշխանությանը, եւ եղել է գործող իշխանություն, որ տոտալ ադեկվատ չի եղել իր ստացած ժառանգության հետ։ Տոտալ ադեկվատ չի եղել, բացարձակապես ադեկվատ չի եղել։ Այդ Մյունխենյան սկզբունքները, որ հիմա կարդում ենք ուղղակի մարդու, ասենք ասում ես, լավ, լավ սալուրջա է, Մյունխենյան սկզբունքներ, ես ինչա գրել։ Այդ ամեն ինչի ինչի մասին որ խոսվում է, տոտալ ադեկվատ չի եղել իշխանությունը եւ մեզ կարային ադեկվատեսնեին նաեւ եւ ընդդիմությանը ասեին որ ինչա կատարվում բան Սերժ Սարգսյանը որ անգիր գիտեր թե որ փուլում է հանձնել process-ը բայց ընդհակառակը իրենք բոլորը ասում էին Փաշինյանն եկել է հողերը հանձնի միակ մարդը որ փորձել է օգնել այս վիճակում եւ ասել եկեք սատար կանգնենք դա Լևոն Տեր-Պետրոսյանն է եղել
որ վաղ չլինի, որ եթե գնա լուսման իշխանությունը կտապալվի բոլոր ուժերի կողմից, իշխանությունը կփլուզվի, այդ վախը որ չլինի, եկեք բոլորով սատարը կանենք եւ գնանք այդ հանգուցալուծման։ Բնականաբար նախկին նախագահները որևէ ձեւի չեն մտել այս թեմայի մեջ, որտեղ ասել են միշտ, որ մենք հաղթանակած նախագահներ ենք, մենք ուրիշ պետք է այս պարտության process-ի մեջ մտնենք, զիջումների process-ի մեջ մտնենք։ Չնայած նաեւ որ իրենք ասում են մենք միշտ փորձել ենք զիջումների գնանք, մենք կողմ ենք եղել զիջումներին, Կազանյան փաստաթուղթը չգիտեմ ինչ բան, չեմ ուզում մտնեմ դրա մեջ։ Ես Կազանյան ոչ այդ փուլում, երբ որ մենք խորհրդանում ենք եղել, խորհրդարանը, ազգային ժողովը, այս վերջումա, պատերազմից հետո է ըստ էության, որ խորհրդարանական ուժերը եւ պատգամավորները բոլորը իրազեկված են բանակցային process-ների մասին։ Մինչև պատերազմը, հեղափոխությունից հետո էլ նոր իշխանությունն էլ ոչ մի ձևի չի իրազեկել խորհրդանական ուժերին բանակցային process-ի մասին, թե այն որտեղ է գտնվում։ Նախկին իշխանությունների օրոք, նաև իշխանական պատգամավորները, դες մենք ընդդիմություն ենք եղել, նրանք էլ չեն տեղակայել, թե ինչ փուլում է։ Եղել է ռազմայինասիրական սոուսներ, հայտարարություններ, բաներ, այդ է ամբողջությամբ։ Ամբողջ թեմաները դրա մասին է եղել։ Այս եթերը հիմա ամփոփում ենք։ Հիշում եք, ես խոսել եմ նոյեմբերի 9-ի գիշերվա մասին, ինչպես է գիշերը, ինչ գործողություններ, ինչ դեպքեր են եղել։ Եվ հիմա հետ ենք գնում նոյեմբերի 9-ի գիշերից, պատերազմի առաջին օրն ենք այս եթերով ներկայացնում, եւ մինչեւ այն պահը, որ մենք Լեռնային Ղարաբաղից վերադառնում ենք։ Մյուս եթերին ես կշարունակեմ այդ տեղից, որ Լեռնային Ղարաբաղից վերադառնում ենք եւ ինչ գործողություններ ենք ձեռնարկում։ Հիշեցնում եմ բոլոր նրանք, ովքեր պատերազմը պետք է հաղթեն, պատերազմի մեկնարկի 3-րդ, 4-րդ օրերին մեզ ասում են, այստեղ անելու բան չկա, բոլորդ հետ գնացեք եւ Փաշինյանին համոզեք, որ Վլադիմիր Պուտինի հետ խոսա, պատերազմը կանգնացնի։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, կսպասեմ ձեր արձագանքներին նաեւ, ասեք երիշ դրվագների վրա կենտրոնանանք, որովհետեւ մարդ եմ կանչ, որ պահպաս թողամ, չի հիշեմ բան։ Եվ տարածեք, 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 թող բոլորը դիտեն։ Լավ մնացեք, մինչ մյուս թողարկում։